بعرف تس ինձ փոքրիկ անակնկալ ունենք, այս 70 գիծը հոխարինում ենք նոր ավտոբուսով, ես էլ առհասարակ Երևան քաղաքում վերջին գազելն է, որ գիծը դուրս գալի, սրանից հետո ես գծի վրա ման ավտոբուս աշխատեմ, մենք իրար հետ բոլորով Երևան քաղաքի վերջին գազելի ուղևորներ ենք. Լցվում սենց այս դատարկա, այս որ վերջին օրն է, այս անհարմարության։ Հեսա գնում ենք մի հատ փոքրիկ անակնկալ ունենք վերջում։ Ժողովուրդ ջան, վերջ, էլ չենք կարող գնալ այս մեկով, այստեղ ավարտում ենք ստիպված։ Ավարտում ենք, բայց տեղափոխվում ենք նոր գերմանական ավտոբուսը։ Մեզ էլի չարցրիք էլ է։ Կարծում եմ ինչ այս տարվա վերջ մենք էականորեն բարեփոխված հանրային տրանսպորտ ենք ունենալու։ Հաջողություն ժողովուրդ ջան, stay tuned.